Բարև ձեզ։ Իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք բանաստեղծ գրողների միության անդամ Խաչիկ Մանուկյանին։ Նախ շնորհակալություն մեր հյուրանվերջին մերժելու համար, պարոն Մանուկյան, ինչպես եք անցկացնում պանդեմիայից դժվար օրերը։ Մի առիթով ասել եմ, որ այս պանդեմիա ասածը ինձ տպավորիչ չէր, որովհետև շատ լուրջ փորձություններով անցանք, երկրաշարժ, երկար տևած արցախյան գոյամարտ, ապրիլյան քարորիա, և ընդհանրապես մեզ բաժին չընկավ խաղաղ մի կյանք, որտեղ պիտի շատ տպավորիչ լիներ այս կորոնան։ Սա ավելի շատ ինձ թվում է արևմուտքի պարապմարդկանց համար է, որ բան ու գործ չունեն, ինչ-որ բան հորինում զբաղվում են իրենց համար։ Ես լուրջ չեմ ընդունում սա։ Այս երկարաձգումը ևս քաղաքականություն է։ Ինձ թվում է քաղաքականություն է, որովհետև ամեն դեպքում Հայաստան ենք և թելերով կապված ենք, տարբեր ուղություններով կապված ենք աշխարհին, գուցե պարտադրող հանգամանքներ կան, գուցե ստիպող կամ նաև շահավետ հանգամանքներ կան, ես չեմ կարող ասել, որովհետև տեղյակ չեմ, բայց որ ինձ համար այդ դիմակներով ներկայանալը ընդունելի չէ, կարող եմ նաև փաստ բերել, որ կրտսեր տղաս, ով ապրիլյանի մասնակից էր, աշխատանքի ուրեմն ժամանակ կրել էր դիմակը և վատացել էր, մի կերպ աշխատակիցներով կարողացել էին փրկել այդ պահին, և հետո եկանք հիվանդանոց և բժիշկը ասաց, դիմակ չպիտի կրի այդ աշխատանքի պահին, բայց լավ ասում եմ, դա ուրեմն դիմեք պարետին, ասեք չի կարելի, կա աշխատանքային տեսակներ, որ մարդը պարզապես շնչահեղձ է լինում, և ուրեմն այս աբսուրդը, այստեղ ինչ ես մտածում, սա մահափորձ է ընդհանրապես նման մարդկանց դեմ տևականորեն, ինչ է, ես դա կարող եմ չէ մտածել, որ տանում եմ և տղայի սիրտը առողջ է, թոքերը առողջ են, բայց մարդը շնչայած լինելով և ճնշումը շատ բարձր վիճակով կարողացել էին այդ պահին փրկել։ Եվ սա մասնավոր օրինակ չի մեկ, էլի օրինակներ կան, և ես հիմա որ քայլում եմ արևի տակ, տեսնում եմ որևէ ոստիկան նկատելուց, ինչպես են իմ հայրենակիցները արագ դիմակավորվում, շնչահեղձ լինում ինքնակամ, ես իսկապես շատ վատ եմ զգում։ Եվ կուզեի, որ լուրջ մեկը լիներ և կարողանար հասկացնել, որ իհարկե կան վայրեր, որտեղ անհրաժեշտ է կրել, եթե ընդունում են, որ այդ վարակները այդքան ցավոտ են, բայց ոչ բոլոր տեղերում։ Գոնե զբոսնելույս, քայլելույս փողոցում պիտի արգելեն ընդհանրապես, ոչ թե ստիպեն, որ կրեն։ Ակարակը տուգանում են։ Այդ տուգանողներին, եթե կարողանանք տուգանել, երևի ամեն ինչ տեղը կլինի։ Հայ գրականության առարկայից ծրագրային փոփոխությունները ընդունում եք։ Գրականությունը, մեր գրականությունը, պիտի ասեմ, որ ազգապահպան գրականություն է եղել։ Մեր ազգը գոյացել է այդ գրականությունը մեջը, արարել է այդ գրականությունը և այդ գրականությամբ ճանապարհ է անցել։ Մի առիթով ասել եմ, որ գրականությունը նաև կառավարիչ կարող ենք համարել, որը կարողացել է անգամ այն շրջանում, որ ուրեմն չունեինք թագավորություն, չունեինք լուրջ իշխանություն, գրականությունը կարողացել է մեզ պահպանի և նաև հավատը։ Հավատը ինչի եմ շեշտում, որովհետև այս օրերին տեսնում եմ նաև հավատի հետ կապված լուրջ խնդիրներ ունենք, այս անհավատությունը, այս բազմակի ուղղվածությունները, ես չեմ զարմանա, որ վաղը ասենք ճանճի անվան եկեղեցի էլ բացեն և ասեն մենք հավատում ենք ճանճին, որովհետև ճանճը Աստծո կողմից ուղված սուրբ է, այսինքն աբսուրդի է հասնում արդեն ամեն բան։ Եվ Քրիստոսի այդ մակրամաքրուր, այդ մեծ լուսավոր ապրեցնող կերպարը փորձում են շրջանցել, երբեմն նաև ծաղրել, դրանք ինձ համար ինքնա ոչնչացված գոյանքներ են, բայց իրենք կարողանում են հարվածել։ Ես ինչի են տեսակը չեմ, որ մոլի կերպով գնում ծնկաչոք աղոթում եմ, չէ, ես այդ տեսակը չեմ, իմ աղոթքի իմ ներսում է, իմ հավատը իմ մեջ է, բայց ես այն մարդն եմ, որը մեծացել է այդ քրիստոնեական մշակույթով և տեսնում է նրա ուժը և նաև հասկանում է, որ դա կորցնելով մենք շատ լուրջ վտանգների առաջ կհայտնվենք, ընդուպ մինչև մեր ինքնությունը կորցնելու, որովհետև այս ժամանակների արագությունը այնպիսին է, որ կարող եք ես դուրս թողնել մի անգամից և դու չես հասցնի սթափվել, դու ընդհանրապես ես պտույտներից դուրս կմաղվես։ Ես ասեմ, որ այո, այս դասագրքերը շատ սխալ են կազմված, գրականության դասագիրքը պիտի ամբողջ ուժը մեր գրողների այդ ավյունը փոխանցի սերունդներին, ինչ ասել է, որ
երեխան այս տարիքում չին կարի։ Ես նարեկացի որ անցնում էի, իհարկե այդ խորությունը չէի զգում, չէ, բայց ես այդ տաղերը կարդալով այնպեսի բերկրանք էի ապրում, որ ոչինչով չէի կարող բացատրել։ Ես այդ բերկրանքը ապրել եմ, հետո շատ ավելի, ես 20-25 տարեկանում էլ նարեկացում, երբ թերթում էի, էլի խորությամբ չէի ընկալում։ Ես պիտի լուրջ ասեմ, որ 40-ից հետո եմ ավելի իրեն հասկացել։ Ես միջև այդ ավելի ամբարտավան էի մոտենում, որ այդքան ինչպես կարելի այդ ուրեմն ինքնանվաստան, ոչ թե նվաստանալ, փոքրանալ, ինչու պիտի այդքան ինքը Աստծո առաջ փոքր երևա, ես անընդհատ ուզում էի մրցեի Աստծո հետ, ուզում էի հավասարվեի իրեն, բայց հետո հասկացա այդ մրցելու ձևը հենց այդ է, այն սերն է, որ ինքն է տալիս։ Ընդհանրապես գրականությունը մեծ հաշվով սեր է, եթե գրողը սեր չի բերում, եթե չկա այդ սերը, ուրեմն սիրո բացակայությունը ապելությունն է, կամ չգիտեմ նման մի բան է։ Պիտի լինի այդ սերը, պիտի այդ ուժը ունենա, որպեսի ապրեցնի, որպեսի կարողանա ձևավորի այն ժամանակը, որտեղ նաև ապրում են իր ժամանակակիցները։ Այդպիսին է, ինչը, ասենք Համոսահյանը, Դավթյանը, Սևակը, Շիրազը, Կապուտիկյան, ես այս անունները տալիս եմ, որովհետև նրանք ոչ միայն որպես գրողներ են կարողացել լուրջ ուրեմն գրականություն ստեղծել, այլ բան է, որ մեկը կընդունի, մեկը չի ընդունի, բայց որ արժեքներ են դրանք անվերապահորեն։ Նրանք նաև կարողացել են ձևավորել միջավայր, նրանք կարողացել են դատարկ չթողնել մեր մշակութային դաշտը և ապրեցնել այդ սերունդին։ Եվ այդ արցախյան գոյամարտի հաղթանակը նաև իրենցով էր պայմանավորված։ Ասեմ ձեզ, մի ամբողջ համալսարան մեր երկրում, ազգապահպան, այն ծավալի գործ չի արել, ինչքան ասենք Շիրազի բանաստեղծությունը, նա գտավ ուրեմն առանցքը, լեռը, դա ուրեմն հենց այնպիսի խորհրդանիշ չէր իր համար, լեռը և անունը անընդհատ տալիս են, ոչ, դա ազգահավաք լեռ էր, և պատահական չի, որ Սփյուռքի մեր հայրենակիցները բոլորը մղվում էին Արարատը ունենալու, դրանում նաև Հովհաննես Շիրազի մեծ դերն էր, նա այդ առաքելությունը ուներ, նա պիտի կարողանար հայությունը միաբանել, Սիլվա Կապուտիկյանի խոսքին որդուն բանաստեղծությունը, տասնյակ ուրեմն տարիներով մեծ դեր կատարեց նորից մեր սփյուռքահայության շրջանում, որ այդ բանաստեղծությունը գոնե երեխաները սովորում էին։ Տարբեր տեղեր լինելով տեսել եմ, ինչպես է երեխան հայ ընտանիքի զավակը հնչեցնում խոսքին որդուն բանաստեղծությունը։ Հիմի եթե այսօրվա գեղագետիկները անպայման ուզում են ուրեմն խորքերում գտնել արվեստի չգիտեմ ինչ խուճուճ զգացողական վիճակներ, որոնք ժամանակի ուրեմն տերմինոլոգիայի մեջ պիտի տեղավորվեն, սուպեր մոդերնիզմ, մոդերնիզմներ կամ չգիտեմ ինչ որ բաներ, որոնք օր-օրի հորինվում են, ամեն մի չէ գրականություն պիտի մի իզմի մեջ տեղավորեն, որպեսզի գիտականորեն ապացուցեն, որ դա էլ է գրականություն, դա էլ է արվեստ, շատ էլ որ մերժված է, ոչ, արվեստը պիտի ապրեցնի, և ոչ միայն գրականությունը, և երաժշտությունը, և ուրեմն կերպարվեստը, քանդակագործությունը, ես այդ թուլերին, այդ վախեցածներին հղում անեմ, թող գնան մի քանի ժամ, ուրեմն Քոչարի, Սասունցի, Դավիթի արշավ կանգնեն, անթարթ նայեն, մի քիչ տղամարդու շնորհ գավրները, որտեղ զին, այդ հաղթական զին և իր վրա այդ հզոր Դավիթը իրենց անպայման ուշ կարաղորդեն։ Բայց այսօր գրեհի գրականությունն է մի տեսակ քարոզվում, գրեհի սերը ավելի շատ։ Ես ասեմ ձեզ, ընդհանրապես երբ ուզում են մարդուն ոչնչացնել իր ինքնությունից ուրեմն կտրել, ես դե համարում եմ արդեն ոչնչանալ, որովհետև եթե աստվածային առաքելությունը շրջանցվում է, նայեք, եթե մենք ունենք որոշակի առաքելություն հայ ազգը, և մյուս ազգերը նույնպես իրենց ունեն, մերը մասնավորեցնում են, որովհետև մենք ամենուր սեր ենք տարածել, մենք որտեղ եղել ենք, մի բան ստեղծել ենք, արարել ենք, երբեք չեք ասի, որ հայը եկավ և այստեղ մի գեղեցիկ բան ավիրեց, դա կլինի Արևմուտք, դա կլինի Միացյալ Նահանգներ, մոլորակի ցանկացած հատված, թուրքին կարող ես ասել, ստեղ թուրքը անցել, դա մեր խոսքը չէ, անգլիացիների խոսքն է, և տարբեր ազգեր դրանք ասում են։ Տեսեք ինչ է ստացվում, ուրեմն հաստորեն մենք մղում ունենք մոլորակը իսկապես ապրեցնելու, տարածելու են սերը, են հավատը, են ջերմությունը, որը մենք ինքներս ենք զգացել։ Եվ այսօր էլ աշխարհով մենք սփռված են մեր խաչքարերը, տարբեր տեղեր եթե տեսնեք մի քանի հայ են հավատվում, մի մատուռ են կառուցում, մի խաչքար են տանում, չգիտեմ, եթե շատ են լինում, ուզում են մի դպրանոց ստեղծել։ Հիմա շատ դժվար է, գիտեք, ես խոսել եմ մեր շատ հայրենակիցների հետ, ովքեր լրջորեն մտահոգված են մեր
սփյուռքահայության առումով նկատի ունեմ ազգապահպան այդ խնդիրները շատ են բարթանում, հենց դպրոց ունենալու խնդիրը մեծ ծախսերի հետ կապված, եւ այս խնդիրները, չգիտեմ, պիտի լուծման ձևեր գտնենք, որովհետեւ մարդը երբ կորցնում է իր ինքնությունը, նա այլևս չի կարող դուրս բերել այն հզոր ուժերը, այն ուրեմն շնորհները, որ նրան տրված է, եւ նրանով պիտի ինքը ներկայանար մարդկության աշխարհին, որովհետեւ իր մայրենին կորցնելով նա կորցնում է այդ բանալիները, իր հոգու այդ դարպասները բացելու բանալիները, որտեղ այդ հրաշքներն են աստվածային։ Պատմության դասագրքում հանելով Թուրքիայի համար ցավոտ թեմաները, դա նույնպես ազգակործան քաղաքականություն չէ։ Ուրեմն պատմության մասնագետ չլինելով ասեմ, պատմությունը, ահա, պատմությունը իհարկե կարդացել եմ, մեր պատմությունը տարբեր ուրեմն հեղինակների, փորձել եմ ավելի համառոտված ձեռնարկներով նայել, ծանոթանալ մեր պատմությունը, ամեն դեպքում ինչքան որ գրականությունը, այնքան էլ այն հերոսներն են կերտել, որոնք կարողացել են թշնամուց պաշտպանել մեր ազգին։ Այդ հերոսները այսօր բոլորս էլ գիտենք, Նժդեհը, Անդրանիկը, Նիկոլ Դումանը, մյուս Գևորգ Չաուշը, մեր զորավարները, մեր ֆիդայապետերը, մարդիկ, ովքեր իսկապես կարողացել են ցույց տալ նաև հայի բասկի ուժը։ Եվ այդ բասկի ուժը իսկապես ցավեցրել է թշնամուն։ Եվ նրանք այն որոշակի պատմական դրվագները, որ ծանոթ է, պարզապես խնդրում էին, որպեսզի Անդրանիկին հեռու պահեն, ուրեմն այդ տրվի պահերից, Գևորգ Չաուշին հետ կանչեն այդ մարտական ուրեմն գործողություններից, ինչի, որովհետև անհաղթելի ուժ էին նրանք, նրանք կարողանում էին, լինելով ուրեմն ռազմական ճիշտ գիտելիքներ տիրապետողներ, այդ վիդայապետերը կարողանում էին լուրջ վնաս հասցնել։ Եվ կարծում եմ, եթե մենք չունենայինք այդ ուժը, այս ծավալի, այս չափի Հայաստանն էլ չէր լինելու։ Դա հենց այդ զորականների, եւ որոնք նաեւ գաղափարապես էին հագեցած, այդ զորականների ուրեմն կռվի հզորության արդյունքներ, որ մենք ունենք, եւ նաեւ սարդարապատի չէ այդ հաղթական ուրեմն մարտերը։ Սա ինչի եմ ասում, եթե մենք պետք է ուրանանք նրանց, որ ազգապահպան կամ այլ հայրենիքի պաշտպաններն են եղել ամենատիրական, ամենահզոր, դա նշանակում է ինքներս մեզ ուրանանք, հաճոյանանք մեր թշնամը, որինչ կլինի, որ ասենք մենք ձեր նոքարն ենք, ձեր ծառան ենք։ Ես երբ որ եղա Արևմտյան Հայաստանում, իմ ընկերոջ հրավերով բանաստեղծ Ջոն Թորոսյանի, Մոսկվայա բնակ մեր գրողի, ուրեմն այնքան կողոպտված զգացի ինձ, տեսնելով այդ հրաշալի ուրեմն մեր հայրենիքը, Արևմտյան Հայաստանը, իսկապես ուրիշ զգացում չկար, կողոպուտ, պարզ կողոպուտ էր, եւ իմ մեջ որպես մարդու հիմա միայն մի մղում կա, ինչ պիտի անենք, ոնց պիտի անենք, հավաքականից ծրագրեր պիտի մշակենք, որ մեր այդ թալանվածը, մեզանից խլվածը հետ բերենք։ Դա նույնն է, որ ասենք մենք հիմա մարմնով խեղված ենք, ձեռով ոտ չունենք եւ չենք կարող, ասենք, առողջ գործողություններ իրականացնել։ Մեր ձեռով ոտը այնտեղ է, մենք պիտի կարողանանք ուրեմն դրանք միացնել, մեր մարմինը ամբողջացնել եւ նաեւ մեր հոգին ամբողջացնել։ Մենք հիմա ասում ենք հայեր, եկեք Հայաստան, գան ինչ անեն։ Այստեղի հայերը չեն կարում գործ գտնել ու աշխատանք գտնել, տեղավորվել, բնակելի ուրեմն խնդիրներ, տարբեր խնդիրներ կան։ Մենք պիտի ունենանք այն Հայաստանը, որը այո, առանց հրավերի էլ հայերը կգան, կշենացնեն։ Բայց ես հիմա շատ կուզեի, որ մեր իշխանությունները ունենային ծրագիր, առանցքային մի ծրագիր, որի շուրջ կհավաքվեին մեր գիտնականները։ Սա էլ մեր կապարանոց հայտարարություն չեմ անում, ես նրանցից մի քանիսի հետ զրուցել եմ, լուրջ գիտնականների, ովքեր այսօր էքզոմոլորակներ են հայտնաբերում տարբեր երկրներում, Իտալիայում, այստեղ, այնտեղ, նրանք պատրաստ են գալ եւ ծառայել իրենց հայրենիքին, իրենց գիտելիքներով։ Եվ գիտեք ինչ կա հիմա, ուրեմն արդյունաբերական ռազմական լուրջ կենտրոններ պետք չի, որպեսզի ստեղծեն այն արսենալը, որից ուղղակի թշնամին կդողա։ Հիմա կարող են ստեղծել այնպիսի սարք ու սուր, որ առանց պայթումների տարածքները կամայացնեն։ Իսկ մենք ունենք գիտական այդ ուժը, իսկ այսօր նրանք են հխորտում, ովքեր ունեն միջուկայիններ, ովքեր ունեն ջրածնայիններ, այսինքն այն զենքերը, որոնք համատարած ոչնչացման կարող են տանել։ Մենք էլ կարող ենք դրանք ունենալ, եւ ոչ թե այդ ջրածինն ու ատոմային կամ չգիտեմ ինչ, մենք կարող ենք իսկապես ունենալ այդ արսենալը, եւ ես շատ կուզեի, որ մեր իշխանությունները մտածեին այս ուղղությամբ, եւ ես շատ կուզեի, որ ողջ հայության այդ դասագրքերը իսկապես դեն շպրտելով ստեղծեին այն, որը ուժ ու ավյուն կհաղորդեր, եւ ուրեմն տեր կկանգնեցներ այն ժառանգությանը, որը իրենից խլված է։ Ես շատ կուզեի, որ մենք լինեինք
Ահա այդ հայերը, այդ սերունդը կուզեի աճեր, այդ հաղթական սերունդը, եւ զզվում եմ, երբ ասում են մատաղ սերունդ, որտեղ սերունդը մատաղ չի, չի կարելի կոդավորել։ Եվ իհարկե հասկանում եմ, որ բառը բազմիմաստ բառ է, բայց նաեւ իր խորքում ունի զողության իմաստը։ Մեր սերունդը մենք արդեն շատ ենք զողության գնացել, մենք հիմի հաղթական ուրեմն ճանապարհ պիտի անցնենք։ Եթե նոր գրողներն են ցանկանում ինչ-ինչ փոփոխություններ բերել, դա ինչ որտեղ հասկանալի է, բայց եթե բանաստեղծ Հակոբ Մովսեսը անդրադառնալով գրել է, որ Հենրիկ Էդուանի ստեղծագործությունները ավելի ինքը արժևորում Վահա Գնդավցյանի, Ռաչո Հովանեսյանի, դա զարմանալի է։ Դա իր անձնական իրավունքն է, ասենք Հենրիկ Էդոյանին ավելի արժևորի կամ մյուսին ավելի, դա իր իրավունքն է, բայց որ տեսնում ես, որ փոքր հոգու նեղսրտացի վախեցածի կռիվ եմ ուղում մինչև հիմա, գիտեք ինչ եմ զգում, այդ մարդու ստվերից էլ, այդ մարդու շիրմաքարից էլ, այդ մարդու ապրող տեղից էլ նկատի ունեմ Դավթյանի, չի կարելի այդքան վախենալ, Դավթյանը սեր է, կուզեի Հակոբ Մովսեսը, եթե այցելում է եկեղեցի, գնար մի եկեղեցի, Դավթյանի հոգուն դիմեր, ոգուն դիմեր, կամ Դավթյանի գրքերը բացեր, ասենք կարդար շունը, բանաստեղծությունը, մանկություն շարքից, տեսներ, թե ինչքան մարդ է Դավթյանի շունը, եւ ասեր կներես վարպետ։ Այդտեղ էլ քարոզվում է եւ բարությունը եւ հայրենասիրությունը, ամեն ինչ կա այդ բանաստեղծությունը։ Ես մի առիթով ասել եմ, այդ շունը, այդ բաները կարդալուց ես էլ ասենք, էմոցիոնալ մարդ եմ, ես ասացի, այդ շունը ավելի մարդ է, քան իրենք։ Գիտեք, եւ դա հենց այնպես չի, դա իսկապես կրում էր եւ ին պատմության շատ առողջ դրված։ Իսկ ընդհանր, իսկ իրենց գրածները, նենց չի որ չեմ թերթել, թերթել եմ, նայել եմ, բայց ինձ բան չի տալիս իմ ժամանակում։ Ես ասել եմ, դա իմպոտենցիայի տանող գրականություն է, անկարողության տանող գրականություն է, դրանով մեծացող սերունդը հանգիստ հայրենիքն էլ կտա, այն էլ կտա, ասի ես աշխարհաքաղաքացի եմ, ես դրա լուծումն էլ եմ գտել, ես աշխարհաքաղաքացիներից պրծնելու, որոշել եմ դրանց կոչումը բարձրացնենք, տանք տիեզերքի քաղաքացիներ, հիմա հրթիռներ կան, որ թռնում են մոլորակների վրա, հավաքենք այդ բոլոր ուրեմն աշխարհաքաղաքացիներին, տիեզերքի քաղաքացի որպես թռցնենք, մարս կլինի, չգիտեմ ինչ կլինի, որևէ այլ մոլորակ, դե գնացեք ասենք տիեզերքը ձեզ թողեք, ազգերը ապրեն, ամեն մեկը իր աստվածային առաքելությամբ, եւ այդտեղ է գեղեցկությունը, եթե ուզում եք բոլոր ծաղիկներին տեսնել միայն մեխակի տեսքով, դա ամենաանհրաապույր վիճակն է լինելու, բա մանուշակը, բա հասմիկը, բա նարգիզը, հասկանում եք, այդ ազգերի այդ ամբողջությունը, այդ բույլը, ի վերջո այդ արարումների հմայքը, որ հաղորդվում ես, ճանաչում ես, ասենք չինական գրականությանը, ճապոնական, մյուս ռուսական, ռուսական հսկաները, մեզ կպած ասենք իրանական, գիտեք, ես թուրք գրողների մեջ էլ էի ուզում գտնել այն գրականությունը, որը պիտի շրջապատ ապրեցնի, եւ գտա այն գրողների մոտ, ովքեր պախարակում են հենց թուրքերին, այն գրողները, որոնք իսկապես հասկանում են, որ իրենց ազգը սպառող ազգ է, եւ ինչքան այսօր մարդկությունը, իհարկե նրանք խաղացնել գիտեն հզոր պետությունները, նրանց համար ցավոտ ինչ որ բան չի Թուրքիան, երբ ուզան կարող են ճակատին կտտացնել, բայց ես շատ ցավոտ նայում եմ մեր ազգի հետ կապված խնդիրների առումը, որովհետև մեր հիմնական կորուստները, աղետները հենց ահա թուրքերի պատճառով է եղել։ Բայց այսօր ղեկավար այրերի ոմանք Արևմտյան Հայաստանը անվանում են Անատոլիա, Արևելյան Հայաստանը Կովկաս։ Գիտեք, ես էլ ուզում եմ մի բան ասել, որ դա ինչն է, ինչին են հաճոյանում, ասենք եթե քաղաքական ինչ-որ բան շահում են այսօրվա Հայաստանի համար եւ ուզում են դաթար վերցնել, որպեսզի ուշ հավաքեն եւ նորից մղվեն, ինչ որտեղ կարող եմ հասկանալ, բայց դա էլ չեմ նկատում, ասենք ինչով եք ասում այդ Անատոլիան, ինչով է այդպես, ես հիմա նայում եմ, որ մենք ստեղծեցինք, մենք այդ ամբողջ Հայաստանը, այդ Արևմտյան Հայաստանը եւ մշակույթը, եւ ուրեմն այս լուհա, այդ վիպակ դեպի հեղինակն էր, որ ասաց, եթե հայերը Նախիջևանում մնային, դա կլիներ Փարիզը մեր, որովհետեւ նրանց դուրս գալուց հետո ամայացավ Նախիջևանը, դա էլ մենք չենք ասում, ասում են ադրբեջանցի, գրողն է ասում, գիտեք, եթե նայում ես, ինչ ասեմ, չեմ ուզում ասեմ վախեցած են, չեմ ուզում ինչ-որ, եթե ինչ-որ հարցեր են կարգավորում այդպես, ի նպաստ մեզ, լավ, թող կարգավորեն, բայց ես դա չեմ տեսնում, ես ընդհակառակ ասենք տեսնում եմ, ես որպես մարդ, որպես գրող վիրավորանք եմ ապրում, որովհետև ասում եմ, ես կողոպտված եմ, բայց ես նաև չեմ ընդունում այդ դրոշ բան վառելով, դա չի լինում, դա շատ ավելի լուրջ հարց է, կամ դրոշ վառելա, կամ չգիտեմ թուրք հայոյելա անգամ,
դա էդ չի։ Ավելի շատ ձևականություն։ Հա, մենք պիտի կարողանանք ըստեյության, լրջորեն, մենք պիտի նաև հանձնախումբ ունենանք, որը ամեն օր պիտի զբաղվի այս հարցով, եւ ելի եմ ասում առաջին հերթին մեր գիտական միտքը իմի բերելով։ Իսկ ոգին, որը գրողներն են կարող ավելի շատ ներարկել, եւ ընդհանրապես արվեստային գործիչները, որոնք կարողանում են ոգավյուն ներարկել ազգին, եւ երաժիշտներ են, երգիչներ են, ըստ որում երգիչների մեջ էլ է պակասել, ես ասեմ, որ շատ քչերին եմ հիմա տեսնում, որ որոնց մեջ ազգային ինքնությունը կա, գիտեք, այդ ինքնությունը հեչ չի նշանակում, որ երգես միայն ազգային երգեր, ասենք եւ երգի տեսակներն էլ, ասենք Հասմիկ Պապյանը մեր օպերային երգչուհին աշխարհի տարբեր բեմերում տարբեր կատարումներով հանդես է եկել, չէ՞, եւ նորմալ աշխարհահռչակիր, բայց նա հայ ինքնություն է, ասենք նա եթե խոսք է ասում, դու տեսնում ես նա որ որևէ իշխանության, որևէ մեկի, ուրեմն առաջ չի խոնարհվում, նա իր ժողովրդի առաջ է խոնարհվում, եւ միջև հատակ կարող է ժողովրդի առաջ խոնարհվել եւ բարձրից նայել իր իշխանություններին եւ ընդունել միայն նրանց, ովքեր ծառայում են այդ ժողովրդին, ահա այդ դա է արվեստի տեսակը, ցավոք շատ անուններ ես չեմ կարող տալ, մենք այդ առումով շատ սնանք ենք այսօր, որովհետեւ այո, այստեղ այնտեղ փորձեցին հեշտ կենցաղային վիճակներ ունենալ, կամ նաև իրենց տեսակներ մարդկային այդպեսին խոնարհվել այս կամ այն իշխանավորին, որպեսզի ինչ-որ հարցեր ուրեմն կենցաղային լուծեն, ես նրանք իսկապես դժբախտություն եմ համարում, գիտեք, եւ հիմա այս պահին էլ մտածեցի, որ այսքան ես ինչքան սնանք ենք, որ ինչքան քիչ անուններ ունենք տալու, դա դժբախտություն է ուղղակի, եւ եղած անունների վրա հարցակվելը, ոչնչացնելը, դա այն է, որ միջակայությունը ուզում է իրեն ասպարեզ բացի, իհարկե Դավթյանը շատ կխանգարի, Համոսահյանը շատ կխանգարի, հիմի ասում է Էդոյանին ներողություն, բան գոնե Էդոյանը ասի, արա այ ախպեր, քեզ անուն վերև ընդդեմից ընգնեմ ջարդ ու խորտ կլնեմ, չի կարելի, չէ, ինքը իր տեղը ունի Հենրիկ Էդոյանը, բայց երբ արդեն այլասերվացության են մղում, դա ոչնչացնում է նաև ընկերոջը։ Ես մեկին կար գրականագետներից, երբ ցույց տվեցի, որ դու ես այն մարդը, որը պիտի գրականության մասին խոսք ասի այսօր, դա քծնանքակույտ էր, մի անունն էլ չտանք, արդեն զրոյացած մարդիկ են դրանք, սա ուրեմն դիմեց մի գրողի, ասում է ինձ, մենակ եք թող Ղաչիկ Մանուկյանը տեսեք հարցակվել է վրաս, ես ստիպված եղա այդ եկողներին էլ ուրեմն թեթև ապտակներ հասցնել, հոգեբանորեն գիտեք ինչի, որովհետև այդ ընկերովի, չգիտեմ, բաներ կա, որ ասում ենք ընկերովի հիմա հարսանիք է, բայց այդ հարսակումները հարսանիքներ չես, ուրեմն բնութագրի, եւ ուրեմն այդ սխալը չի կարելի քանակությամբ ուրեմն հաստատել, եթե դու սխալ ես եւ մեծ քանակ ես շուրջդ հավաքել, ուրեմն այդ սխալը ճիշտ է դառնում, չէ, նման բան չկա, եւ ընդհանրապես ես այսօր ընդունում եմ այն գրականությունը, որը ազգապահպան նշանակություն ունի, այլ կերպ կարող ենք այսօր թերթել ավելի հզոր գրողներ կան աշխարհի տարբեր ծեգերում, ոչ թե ինձ այսօրվա ապրող, այլ նաև ովքեր գրականություն են ստեղծել, ես էլի ասեմ, իմ համար բարձրակետ է ռուսական գրականությունը, նրանց հզոր արձակը, այդ Տոլստոյը, Դաստայևսկի, Չեխով, մի խոսքով նրանց այդ հզոր արձակը, եւ այդ վերջի շրջանն էլ, թեպետ Դովլաթովը Կիսով հայ, Կիսով հրեա էր, բայց նա էլ ռուսալեզու գրականություն էր, նրանն էլ եւ պիտի համարես ռուս գրականության ներկայացուցիչ, անգամ նրանց դասագրքերում անցնում են Դովլաթը, որովհետեւ հզոր գրող է, կենսախինդ ապրեցնող, ամենադժվար բաները կարողանում է ուրեմն կենսախնդությամբ մատուցել, որովհետեւ գիտեք, այդ ապրեցնող ուժը պիտի լինի։ Այ հիմա ես անունները այսում Հրանտ Մաթևոսյանին եմ ուզում անպայման հիշել, որովհետև այ գրականությունից, որ խոսում ենք, ամենաապրեցնող գրողներից է, գիտեք, մի ֆիլմ, ասենք, մեր ժողովուրդը շատ սիրում է, մենք ենք մեր սարերը, եւ ուրախ եմ, որ գոնե այդ ֆիլմով առնչվել կարողանում են, դա իհարկե Աշնանարև, Տերը նույնպես կան, բայց սիրվածը, ասենք, մենք ենք մեր սարերն է, բայց Հրանտ Մաթևոսյանին պետք է կարդան, այ այդ այն գրողնա, որին պիտի կարդան, շատ կուզեի, որ պարլամենտում սկսեին օրը մի էջ, երկու էջ Հրանտ Մաթևոսյան բեմից կարդալով, դա շատ ավելի լավ կլիներ, քան ասենք տրանսգենդերի ելույթներ, քան ասենք այդտեղից հայտարարում են անորմալ բաներ, չէ, այբենարանն են շպրտում, չգիտեմ ինչ են անում, այն այբենարանը, որտեղ ուրեմն տղամարդը տղամարդ է, կինը կին է, որը բերում է մարդուն ճիշտ արժեքները մատուցելով, տանում է առաջ, եւ դպրոցներում երբ հանդիպման եմ գնում, հիմա արդեն ընդունված է, միջև այս հլակ կորոնայի այսպես տարածվելը եւ գահակալ լինելը մարդկության վրա,
Ուրեմն միշտ այդ սեռական հավասարության, չգիտեմ, խնդիրը սենց դրվում էր, աղջիկներ, տղաներ, միշտ ասում էի հանկարծ շփոթություն չունենաք երեխեք։ Բոլոր դասարաններում, որտեղ գոնե 6-ից հետո ընկալումը արդեն կա, ասում եմ միշտ հիշեք, աղջիկները ավելի բարձր են։ Եթե մի տղա փորձեց հավասարվել աղջիկան, ինքը արդեն կորելա չկա։ Աղջիկների համար դուք պիտի ճանապարհ բացեք։ Աղջիկների համար դուք պիտի ամեն ինչ։ Իսկ որ ասում են հավասար են, այդ ինչի, ինչի համար։ Կամ եթե ասում են հավասար են, ինչի՞ միջի վեր։ Մենթալիտետի մեջ չի մտնում, չէ՞ որ այդպես։ Որևէ մեն ազգի չի մտնում։ Ես ասեմ, եթե հավասար են, ուրեմն եկեք սենց անենք։ Այդ ինչ եք բռնցքամարտում, ասենք անհավայի հիմա դիմում եմ այդ հավասարություն պահանջողներին, բայց ինչի աղջիկներին տղամարդկանց հետ Թայսոնի հետ ռինգ չեք անում, բայց հանենք դրանց հետ ռինգ, որ մենք էլ ասենք, արա իսկապես հավասարություն է տղամարդկանց և ուրեմն կանանց հավասարություն կա, բայց թե այդպես խտրականություն դնում, այ հիմա բռնենք դատի տանք դրանց, ասենք այդ մարզական միջավայրում ինչի այդ հավասարությունը չկա։ Տեսնում եք, այսինքն սրանք այս պահական աչառու գոյանքներ են, եւ այս կազմակերպությունները հիվանդ ուղեղի արձագանքներ են, որոնք տարածվելով իրանց շուրջը հիվանդություններ են տարածում։ Եվ էլի գամ հին մտքին, այդ բոլոր աշխարհակաղակացիներին հավաքենք, լցնենք այդ հրթիռների մեջ եւ ուղարկենք։ Երկու տարի առաջ փոփոխություն եղավ, հեղաշրջումը ինչ-որ փոփոխություն բերեց իր հետ։ Գրողն այսօր կարողանում է ստեղծագործել եւ ապրել, ընտանիք պահել։ Ինձ համար ամենամեծ թափեցնող վիճակը եղավ, ուրեմն Սասնա ծռերի այդ հարվածը, որ իրենք արեցին, ասեմ ձեզ, որ իսկապես բանը բանից անցել էր, տարբեր ոլորտներում արդեն տեսնում էինք, որ շատ-շատ խնդիրներ են հավաքվում, շատ-շատ լուրջ խնդիրներ։ Ես Սասնա ծռերին համարում եմ ահա այդ թափության ապտակացնողը։ Պարտավոր էին, այո, իշխանությունները պարտավոր էին գոնե ինչ-որ չափով էլ ժողովրդին ծառայել, չէր կարելի այդքան մասնավորեցնել, ասենք տուն, զավակներ, չգիտեմ, այսպես չէր կարելի այդ տեսակ, էլի չափ կա ամեն ինչին։ Ես էլ մարդ եմ, հասկանում եմ, որ հա ձեր ծառն է ջրում առաջինը, բայց դեռ չի կարելի, չէ, այդքան սոված երեխաներ թողել, չի կարելի, չէ, այդքան մահեր ունենալ մանկանց մեջ, չի կարելի, չէ, որ բուժման խնդիրներ ունենալով չէին կարում փող հավաքելու, ասենք երեխաները մեր աչքի առաջ մահանում էին, չէր կարելի իսկապես։ Պիտի ամեն ինչը չափով սահմանում։ Ես այդքան թունդ չարացած չեմ, գիտեք, իրենց վրա նախորդները։ Ես հասկանում եմ, որ ուճուր երկիրը, փոքր երկիրը, երբ ուզում է աշխարհում հավասար կանգնել մյուսների հետ, շատ լուրջ խնդիրներ է ունենում, երբեմն ծիծաղելի է դառնում, եւ նրանք ներկայացրել են մեր երկիրը, որ իսկապես լուրջ խնդիրներ ուներ։ Լրտեսներով լցված է, այսօր քայլում ես փողոցներում, չգիտես ով որ երկրի լրտեսն է, եւ դրանց մեջ ընդհանրապես կա մեկը, որ այս երկրի մասին էլ մտածում է։ Եվ ես ամեն ինչով տրամադրվածությունը այդպես կար, եւ այդ մտածում էի արդեն կուղորթվեն մի քիչ դեպի ժողովուրդը, այն ինչ կատարվեց։ Ես գիտեք, պիտի էլի ազնվորեն խոստովանեմ, եթե որևէ բան իմ կյանքում լինում էր, հույս ինձանից բացի ես հորս վրա էի դնում, հույս, որ եթե ինչ-որ մի խնդիր եմ ունեցել, կարամ դիմեմ հորս։ Հորիցս հետո ես այդ հույսը արդեն չեմ դրել, ոչ ուրեմն Փաշինյանի, ոչ մյուսի, որևէ իշխանավորի, այս դեպքում ասենք Փաշինյանն է, որևէ մեկի հետ չեմ կապել, ես ինքս արդեն իմ վրա եմ կապում եւ իմ հավատի, իմ չգիտեմ ինչ ասեմ, այն հիշողությունների, որ իմ մեջ կա, ես անընդհատ փորձում եմ բացակա չդնել իմ ծնողներին, իմ կյանքում փորձում եմ, գիտեք որն է, ապրում ես նաեւ այն հիշողություններով, որոնք իսկապես քեզ ուժ էին տալիս, դա ուրեմն պահեր են, որոնք չեն մոռացվում, ասենք տոնածառն էի զարդարում մորս հետ, պահեր են, որոնք կարող օրվա մեջ հիշել եւ այդ խաղալիքների փայլը փոխանցվի աչքերից, հոգիս զվարթանա, այսպես։ Բայց հիմա որ եկան, ես տեսա մեր ժողովրդի մեծ ուրեմն ոգևորվածությունը, ինքս որ այնտեղ էի, տեսնում էի մարդիկ ոնց էին ուրեմն այդպես տրամադրված, բայց շատ տխրում էի, երբ տեսնում էի արանք-արանք այդ ուրեմն սեռափոխվածների կամ չգիտեմ չէին փոխվել, նոր էին պատրաստում, յուպկաներով, բաներով անցնող ինչ-որ տղաներ, ինչ-որ պլակատներ էին տանում, եւ զարմանում էի, որ սրանց թաթալոշներով մի կողմ շպրտող չկար։ Ես այն ինչ եմ ասում եւ կոպիտ եմ ասում, իրենք իրենց պարտադրում են, գիտեք, որևէ մեկին նորմալ մարդու չեմ տեսել, որ հելնի ստիպի ասեք, գիտեք, այսպես պիտի լինի, այսպես, բայց իրենք հա պարտադրում են իրենց,
Իրանք իրանց տեսակը պարտադրում են։ Այդ ակցիաները, որ որտեղ էին գավառում էին, որտեղ էին, որ ոստիկանների վրա էին հարձակվել, նախապես իմանալով, որ իրենց չեն վնասի, դրանց հասկանում եք, տեսակը, որի ներկայությունը այստեղ տիրական դարձնելու դեպքում պիտի մոռանանք, որ մենք ունենք ինչ-որ խնդիրներ, տարածքներ, կամ չգիտեմ, բաղը պատերազմ լինելու դեպքում հերոսներ են ծնվելու, չէ, դրանք այն որոնն են, որը ոչնչացնելու է։ Դե ավելի լավ է ուրեմն իրենց դաշտը տաս, թող գնան իրենք իրենց դաշտում ցանեն, վարեն, հնցեն իրենց ուրեմն անպտուղ սերմերը։ Եվ ընդհանրապես չի կարելի սրան նրան տուրք տալով կամ ինչ-որ միջազգային կազմակերպությունների մի ամբողջ ազգի ուրեմն դնել ոչնչացման առաջ։ Ես մտածում եմ, որ դրանք լուրջ խնդիրներ են։ Շատ կուզեի, որ մեր պարլամենտը աշխատող պարլամենտ լինել։ Մեկ-մեկ նայում եմ եւ մտածում եմ, այմար դեսմեն խնդիրներ չունենք, հա, ասենց հավաքվել են իրար ջան-ջան ու գնում են։ Սպասելիքները շատ կար, բայց ես ասացի, որ հույսս իմ հոր վրա էր, իմ հերն էլ հիմա չկա, ես ինքս եմ իմ վրա։ Իմ հույսը դնում, բայց ես ափսոսում եմ, որ իմ ժողովուրդը այսօր հիասթափություններ է ապրում, շատ եմ ափսոսում։ Շատ դժվար է հետ վերել։ Խոստումները չկատարվեցին։ Շատ մեծ խոստումներ Որոշ խնդիրներ լուծվեցին։ Ես տեսնում եմ, որ ազնիվ աշխատանքային մղումներ կան։ Ես շատ կարևորում եմ կոռուպցիայի դեմ այս պայքարը։ Ես դա իսկապես կարևորում եմ, որովհետև գիտեք, դա շրջապատ է ոչնչացնում։ Դա ցույց է տալիս, որ դու քո երկրում ամպեր ես, դու պիտի գնաս փողով խնդիրներ լուծես։ Քո օրենքը քեզ համար չի։ Այսօր կարծես թե Փաշինյանին հաջողվում է այդ կոռուպցիայի դեմ լուրջ պայքար մղել։ Ես տեսնում եմ որոշ ուրեմն պաշտոնյաների լավ աշխատանքը առանձին անհատների եւ տեսնում եմ նաեւ մյուս շատ ոլորտների տանուլ տալը։ Թիմը ես հաղթական չեմ համարում այս թիմը, որտեղ իր ամբողջության մեջ ինքը շատ խոցելի տեղեր ունի եւ այն անհատները, որոնք իսկապես կան, որոնք գործեն անում, շատ քիչ են, որ կարողանան անընդհատ առաջ տանել։ Շատ կուզեի, որ կատարվեին ծրագրերը։ Շատ ես գիտեք, քաղաքական որևէ ուժ իմ համար հավերժական քշնամիջի եւ մյուսն էլ հավերժական բարեկամ, ով լավ բան է անում իմ ազգի համար, նա իմ համար ընդունելի ուրեմն կուսակցություն է, ուժը։ Եթե չէ, եթե ցավեցնում է իմ ազգին, պարզվում է, որ քշնամի է մի քիչ թուրք։ Այս ամեն ինչը կա։ Բայց որոշ այդ առումով կան։ Շատ տխուր եմ, որ այս մեծ պարգևավճարները լինում են եւ դրա շուրջ անընդհատ խոսակցությունները ուրեմն տարածվում են։ Ինչ եմ սա ասում, որովհետեւ պիտի մի քիչ լիներ մղումներ, չէ՞, եթե մենք եկել ենք, եթե ես ասենք մասնակից լինեի Քայլ անայի եւ Գայի իրենց հետ, ես պատրաստ կլինեի մի կտոր հացով էլ ծառայել այն գաղափարներին, որոնց համար քայլել եմ, որոնց համար պայքարել եմ եւ հիմա եկել եմ այդ կատարելու։ Այսինքն այստեղ եթե պիտի հավելումներ, հավելավճարներ ստանամ, իսկ փողով պիտի բերես իմ գաղափարը իրականացնելու, մի քիչ սխալ եմ համարում։ Կամ էլ նրանք իրենց համոզումների մեջ հաստատակամ չեն եւ փորձում են ուրեմն փողով պահպանել։ Սա ես այսպես եմ դիտում։ Եթե լիներ, ասենք, մի վիճակ, որ հիմա ես տեսնում եմ, ասենք, կա աշխատող, ասենք 50,000 դրամ ստացողներ կան եւ մեկը տեսնում են, ասենք, չգիտեմ, մի մեծ թիվ ստացողը մի հետ կանել պարգևավճար է, ստանում մի քիչ տխուր է, որտեղ սա երեխա են պահում, խնդիրներ ունեն, սա այնա եւ հանկարծ տենում են իրենց աչքի առաջ, իրենց այն հայրենակիցները, որոնք իրենց ուրեմն խոստումներ էին տալիս, եկել են եւ այդ խոստումները իրենց համար են կիրառում։ Կուզեի, որ ուշադրություն դարձնեին, կուզեի, որ իրենց մարդկային միջի այդ ոգեղենությունը այնքան բարձր լիներ, որ այդ նյութական վիճակներից շատ մեծ կախումներ չունենար։ Գրողների միությունն քննարկում եք այս թեմաները։ Գրողների միությունը նպատակին այսօր գրողների միությունը։ Գրողների միությունը, գիտեք, այսպես ասեմ, մի քիչ խեղճացած կառույց է, ինչի, որովհետև ֆինանսական բոլոր լծակները փակվեց։ Անթուփ անգամ զրկվեց այն գրքեր տպագրելու համատեղ այդ իրավունքից, որովհետև ժամանակին որոշ գումարներ ուղղորդվում էր նաև գրողների միություն, առաջի գրքի ուրեմն տպագրման իրավունք կար, եթե մի երիտասարդ կամ մի աղջիկ ուրեմն գիրք է գրել եւ առաջի գիրքն է եւ առաջի գրքերը միշտ դժվար են ուրեմն տպագրվում, կամ ասենք գումարային խնդիրներ պիտի լուծես, որպեսզի ուրեմն լույս տեսնի այդ գիրքը, գրողները օժանդակում են, գրողների միությունը օժանդակում էր շնորհալի ուրեմն երիտասարդներին, սկսնակներին, հիմա դրանից էլ են զրկված։ Եվ ինչ ես հիմա ինչքան հետևում եմ, այդքան հատուկ չեմ նայում, ասենք այն պետական միջոցները, որոնցից նաև գրողների միությունն է ստանում հիմա հրատարակչական իմաստով, հիմա ամբողջը ուղղորդվում է մի հրատարակչության, կարծեմ անթարես,
ուղղորդվում է դրա վրա, դա չգիտեմ, հիմա երևի ինչ որ լավ են աշխատում կամ ուրեմն ցեխնամից ցանած բարի դեր լավ են աշխատում, ես ասենք իրենց աշխատավոր ոչ ինձ համար ընդունելի չի, որտեվ կարան մի հիմար գիրք ենքան ռեկլամեն գովազդան, որսի դա սպառեն, հետո կարան մի շատ շնորհքովի, ուրեմն գիրքը սպառելուց հետո հեղինակի անունը անգամ չտան. Ասենք Լևոն Խեչոյան տաղանդավոր գրող ունենք, Մեհերի դուռ գիրքը, երբ որ պայմանագիրային արել տպեցին, այդ օրերին անընդհատ Խեչոյանի անունն էին տալիս. Հիմա այս մեր տաղանդավոր եղբորի անունը դադարել են տալիս, որտեղ այս պահին գիրք չկա, որ տպագրեն. Երբ որ գիրք ունենան, նորից սկսեն ծնցկաները հնչեցնել. Եթե ասենք փողոցից ինչ որ մեկի գիրքը տպել են, պիտի ասեն եկել էս, ինչ է, ինչ է. Սա գիտեք ինչ է, այս մի համեցեքը. Ես գրականության մեջ դա լուրջ չեմ ընդունում, որովհետև հոգու հետ գործ ունես մարդու էլի, հիմա ասենք ծիրան չես ծախում, որ տանի ուտի, հետո էլ արդեն հաջորդ օրը մի խոսքով։ Վերջում մեջ բերելով ձեր խոսքերը, իմ հայրենիքն է ինձնից հեռանում, ես չեմ հեռանում իմ հայրենիքից, կարող է լինի մի օր, որ հեռանաք։ Ուրեմն դա նույնն է, հա, այդպես լինում է, բայց եթե հեռանամ, իմ հայրենիքի մեջ կհեռանամ։ Նկատի ունեմ, երբ կյանքն է ավարտվում, էլի հայրենիքի մեջ է մնալու։ Իհարկե ոչ, որովհետև բոլոր իմ ընկերները, որոնք դրսում են ապրում, ես տեսել եմ, ինչպես է ասենք, երրորդ սերունդը արդեն մեջը հայ լինելը պակասում, տեսնում ինչպես է ինտեգրվում տվյալ երկրի մշակույթին, ինչպես է դառնում այն մշակույթի կրողը, որ երկիրը ներկայացնում են։ Եվ ես գիտեմ, որ նրանց համար իրենց պապերի շիրիմները այցելելու վայր չեն լինելու։ Չեն լինելու, որովհետև կոտրվել է այն շղթան, որը ազգային հային ոգեղեն ուժն է եղել, որով իրենք այդ փոխադարձությունն են ապրել։ Սա ամենացավոտ բանն եմ համարում, եւ առաջնային է նաեւ լեզուն, իսկ այդ լեզուն կորում է։ Միացյալ Նահանգներում Սամվել Մկրտչյան իմ ընկերոջ հետ, թարգմանիչ, կարծեմ գիտեք, Ջոյսի թարգմանի Սամվել Մկրտչյանի հետ, ուրեմն Կիրակնորիա հայկական դպրոցում Լոս Անջելեսի դասավանդեցինք 2 ժամ։ Ավարտ ուրեմն մոտավորապես մի 25 երեխա լարված մեզ լսեցին 2 ժամ։ Մենք հետո ցավով իմացանք, որ երեխաները մեր մատուցածի 5%-ն էին լսել, ընկալել։ Այդքան հայերենը իրենց համար արդեն խորթ լեզու էր դառել։ Այնն հայկական Կիրակնորիա դպրոցում, բայց լարված լսում էին, իրենց շատ հաճելի էր հայերենը։ Մի խոսքով, սա շատ ցավոտ հարց է, եւ այդ հարցի ուրեմն պատասխանը ես օրինակ նաև այս կարգի ունեմ, ես վերջի հարցազրույցը գրական թերթում երբ եղավ, հղում արեցի մեր իշխանավորներին, որ Գողթան երկրից մինչև մեր օրերը եղած հզոր գրականությունը տպագրեն, եւ այդ գրականությունը երբ ուղղորդեն այդ գաղութները, կարելի է մի 70-80 հատ օր ունենալ Գողթան երկրից մինչև այսօր, վերջի շրջանում էլ ներառել Հրանտ Մաթևոսյանն, մյուսն մեծերին ներառելով, դե այսօր այսօրվա գրողներին էլ կարան, ես չեմ բա, նույն Հովհաննես Գրիգորյանին, որին նույնպես ասենք էլի արչի ծառայություն են մատուցում, ասենք ուզում են ավելին ցույց տալ, քան կա, Հովհաննեսը կա, իրանց կարիքը չունի, որ իրանք ցած բարդում են, Հովհաննեսը գործ է արել գրականության մեջ, էմոցիաներ է շարժել, խոսք է ասել, հույզեր է բերել, եւ ինքը իր չափը ունի, բայց նույն Հովհաննես Գրիգորյանը աշխարհով մեկ էր եղել, երբ Վահագն Դավթյանը իր ժողովածներից մեկը գնահատեց։ Այդ դա է իրականությունը, այդ դա է ճիշտը։ Այ Հովհաննեսը իսկապես գրողական տաղանդ ուներ, եւ դրա համար գիտեր ով է Դավթյանը, եւ այդ Դավթյանի գնահատանքը իր համար շատ թանկ էր, եւ ես այդ ոգևորությունը իր հիշում եմ։ Այսօր մեր հյուրն է բանաստեղծ գրողների միության անդամ Խաչիկ Մանուկյանը։